Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գթակ չուներ, միայն, գիտեմ ոչ, որդյանց որդի, ճանկել էր մի գառան մորթի։ Եկավ մի օր ձմեռվան մտին, կատվի կուշտը տարավ մորթին։ Բարաջողում ուստա փիսո, գլուխս մրսեց, իսեր աստծո, առ էս մորթին ու ինձ համար մի գթակ կարի գլխիս հարմար, վարձիդ համար միամիտ մնա, համահամա շատ չուշանա, աչքի վրա քերի քուչի, մի գթակ ահո մի քուրք չի, քու թանկագին խաթեր համար ուրբաթորը համեցեք տար, փողի մասին ավելորդա, մեր մեջ խոսելն էլ ամոթա։ Ուրբաթորը քերի քուչին ուստից առաջ բացված կուճին թափ-թափ տալով ծանդրումեց, ուստա կատվի շեմքում կանգնեց։ Վահ, տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեն, հեշտ բան հոչի, հլա նոր եմ ցրցամ տվել, թե որ կարեմ։ Մինել եկավ, դարձյալ չկար, էս անգամը դիպան իրար, էլ անպատիվ, անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հերնում էր, էլ գող փիսով, էլ քաչար շուն։ Բանը հասավ դիվանբաշում, շունը մինչև գնաց, եկավ, ուստա կատուն կոտրն ընկավ, գլուխն առավ ու մի գիշեր հայդե կորավ։ Էն օրվանից մինչև օրս էլ շունն էս բանը չի մոռացել, մտքում հլա դեռ պահումա, որտեղ կատվին պատահումա, վերա թրջում, վրա վազում, իրեն մորթին ետ ա ուզում։